Вот! Норис! Գարեգինը պարզապես զոհ գնաց, գնդակն ինձ էր ուղղված. Գիտեմ, որ էլ դուրս չեմ գալու ես շենքից, բայց քայլում եմ, հույս ունենալով, որ Լևը ես անգամ էլ ինձ ողջ կթողնի։ Ես ձեզ չեմ ճանաչում, փաստաբանել ինձ պետք չի։ Ես դու ինչի ես եկել ստեղ, ստեղ քեզ ո՞վ ա սպասում, որ… Հա, իսկապես, դու ինչի ես եկել։ Կարողը գիտի ո՞վ ա կրակել, եկել ա որ ասի։ Երկու որոզոտ ունեի, մեկը ինքներ, մյուսը Լևը, երկուսին էլ կորցրի։ Եթե համոզված ես, որ պատվիրատուն ես եմ, սպանի։ Խստովանի ինձ ասա ճշմարտությունը, ո՞ւմ ես դու պաշտպանում։ Առաջնորդները այսօր ժամը 9-ին Pan Armenian TV-ի եթերում։